Մեկ այլ գեղեցիկ հարցը եւ ես շնորհակալ եմ ցեզ բոլորի հարցերուն։ Հասմիկ Սետյան, գսե ես ավելի շատ հարկեցի ցեզ դեր հայր։ Եկեղեցին լեցված է երեսպաշտներով, եկեղեցուն քարոզը սկսվում է քաղաքականությունով, քարեկինը մի գաթիլ թույնով թույնել է մի ամբողջ դագար գաթը։ Սիրելի Հասմիկ, ձեր խոսքը շատ բան է ասում, համարցակ, ուղիղ եւ խոր ցավով։ Այո, ցավալի է տեսնել, որ եկեղեցին, որը պետք է լինի սրբության, խաղաղության եւ ճշմարտության սույն, հաճախ դառնում է ամպիոն երեսպաշտության, քաղաքական շահի կամ անձնական փառքի համար։ Ձեր այս խոսքը, որ մի գաթիլ թույնը կարող է տունավորել ամբողջ դագարը, իմ մեջս խորում սարսուր է բերում, որովհետև ճիշտ այդ պատճառով է, որ ես ստիպված եղա խոսել, որբեսի թույնը լրությամբ չներծծվի եւ ճշմարտությունը չդառնա լոկ բեմական բառ։ Ես չեմ հարվածել եկեղեցուն, ես փորձել եմ մաքրել այն ոչ թե դուրսից քար նետելով, այլ ներսից սրտով, աղոթքով եւ ցավով խոսելով։ Եվ դուք ձեր հագիրճ մեկնաբանությունից ի ցույց դրեցիք այն, ինչ շատերը չեն համարձակվում ասել։ Եկեղեցին մաքրվելու գարիք ունի, ոչ թե գործանվելու, այլ վերադառնալու իր ճշմարիտ առաքելությանը։ Ձեր խիզախ ցայնը լսելի է։ Ես ձեր ցայնին միանում եմ աղոթքով, որ եկեղեցու սիրտը մաքրի ներսեն, ոչ այլոց սաստելով, այլ իրեն զսպելով։ Շնորհակալ եմ ձեր վստահության եւ ճշմարտասեր հոգու համար։